Այս մարդիկ զոհ են նիկոլիզմին։ Նիկոլիզմը քարոզչական դաշտում դրսևորվում է ոնց որ մնացած բնագավառներում, բայց քարոզչական դաշտում դրա ցցուն օրինակները ավելի շատ են, քան մնացած բոլոր տեղերում։ Ո՞րն է արդ նիկոլիզմը քարոզչական դաշտում։ Ես փորձել եմ գտնել օպտիմալ ձևակերպում, օպտիմալ սահմանում նիկոլիզմի, ինչով ուզում եմ կիսվեմ բոլորիդ հետ եւ հույս ունեմ, որ կներեք, սա եւս չի առաջացնի հարցեր, ու եթե մարդ կա, որ կասի, չէ, դա նիկոլիզմ չի, խնդրեմ, պատրաստ եմ նաեւ դրա հետ բանավիճել։ Ուրեմն ի՞նչ է նիկոլիզմը քարոզչական դաշտում։ Նիկոլիզմը, ուրեմն, սեփական քաղաքական հակառակորդների վերաբերյալ բացահայտ սուտ տեղեկությունները մանիպուլյատիվ պնդումներով, կիսաճշմարտություններով պարուրելով լայն հանրային շրջանակներին որպես ճշմարտություն ներկայացնելը, չկրելով դրանց համար քաղաքական պատասխանատվություն։